по тут вир, карусель, есть коерка в авуцем лосел, по тут вир, есть коерка в авуцем лосел. Այս պատմությունը հիմնված է իրական դեպքերի վրա։ Սուրճիտ պատրաստ է, խմի։ Յա, առավոտից իրիկուն ադնակլասնիկում ես, հերիքա էլի։ Թամար Այվազյան, 27 տարեկան, չի աշխատում, մասնագիտությամբ լեզվաբան է։ Հա, բայց ինչ եմ անում։ Ընկերներս հետ եմ շփվում, դասարից ընկերներ, 100 տարի չեմ տեսել, ամեն մեկը մի կողմի վրա գնացել է։ Մհեր Սահակյան, 30 տարեկան, Թամարի ամուսինն է, աշխատում է իրավաբանական գրասենյակում։ Ամբողջ գիշեր համակարգչի առաջ ես։ Սենց որ գնաց, ինձ հետ էլ ադնակլասնիկով շփվելու։ Այ այդ արդեն լավ միտք ես ասում։ Դու ադնակլասնիկում չկաս, չէ՞։ Գրանցեմ քեզ։ Չէ, չկամ, չեմ էլ ուզում լինեմ, շատ պետք սա։ Ես եթե ուզում շփվեմ, գնում եմ ու իմ ընկերների հետ շփվում եմ։ Ինչի՞ սա պետք ինտերնետը։ Հիմա ես այդպես ասում, բայց որ գրանցեմ, չէ՞։ Կտեսնես ինչքան հետաքրքիր է, չես կարողանա փոխվես։ Հետո ցերեկները մենակ ես լինում, պարապես լինում, կզբաղվես էլի։ Նա գրանցի։ Թեև Թամարը այնքան էլ կողմ չէր, այնուամենայնիվ Մհերը նրան գրանցեց համադասարանցիներ կայքում։ Նա հույս ուներ, որ դրանից հետո կինն այլևս իր հետ չէր վիճի երեկոները համակարգչի մոտ անցկացնելու համար։ Կարեն, 32 տարեկան, աշխատում է Մհերի հետ նույն գրասենյակում։ Վերջ։ Վերջացի։ Մի կերպ վերջացրեցի այս պայմանագիրը։ Ես որ շատ ծրված ես, երևի դրանից է։ Գիշերը երկուսին եմ քնել։ Դու էլ ես ֆուտբոլ նայում։ Ադնակլասնիկի մեջ էի, այնքան ծանոթ ունեմ, ամեն մեկին, որ միտող գրում եմ, չէ, դառնում է գիշերվա կեսը։ Հա, կինդ բան չի ասում, չի խանդում։ Այն, որ կնոջս ճանաչեի, այդպես չէ իր խոսի։ Խանդում է, բա ինչ անում, բայց ճարը ինչ, ոչ մի բան չի կարող անում։ Վախը բերել եմ։ Լսի, դու կաս ադնակլասնիկի մեջ։ Հա, ինչի՞ համար։ Մի հատ աղջիկ կա, ուզում եմ հետը շփվեմ, բայց չեմ ուզում իմ անունից շփվեմ։ Դե հասկանում ես, ամուսնացած տղամարդ եմ, կլինի, որ քո անունից գրվեմ հետը։ Լավ ի՞նչն է։ Լավ է։ Դե եթե լավն է, հենց հիմա մտնենք։ Թամարա Այվազյան։ Ահա, սայթումը։ Հա, լավն է։ Ոնց գրեմ։ Ուրեմն գրեմ։ Բարև Թամարա ջան, ոնց ես, մենք մի դպրոցում ենք սովորել, չէ՞,
Ես քեզ անմիջապես ճանաչեցի։ Ես ես չեմ հիշում, իսկ երբեք սովորել մեր դպրոցում, համենայն դեպս այսպես չճանաչեցի։ Թեև Մհերը որոշել էր ընդամենը կատակի համար գրել Թամարին և համոզված էր, որ վերջինս չէր պատասխանելու, այնուամենայնիվ նա չցանկացավ Կարենին խոստովանել, որ աղջիկը, ում գրում էր, իր կինն է։ Պատասխանեց։ Ես քեզ չեմ հիշում, երբ ես դու սովորել։ Ոնց որ կպնում ա։ Ոնց որ։ Ուրեմն, իսկ ես քեզ ճանաչեցի հենց առաջին տեսնելուց, ինչպես միշտ, դու շատ գեղեցիկ ես։ Ոնց տեսնում եմ, մեծ սայթը քեզ էլ ա գրավել։ Չէ, ուղակի ծանոթանում եմ։ Հին ծանոթներից ընկերներից մարդ գտել ես։ Հա, մեր դասարանի աղջիկներին մեկ էլ մի քանի կուրսեցու։ Այդքանը։ Երևի լավ չեմ փնտրել։ Ուզում ես ես փնտրեմ, դու երևի ձևը լավ չգիտես։ Չէ, արդեն վերջ, փակում եմ, հոգնած եմ։ Դու մենակ առուն ազգանները, կասես ես կգտնեմ։ Չէ, պետք չի, ես մեկա բաղ ամբորս երեկ տանն եմ լինելու։ Սուրջ կուզես։ Չէ, ուրիշ մարդ կեզ չի գրել։ Գրել ա։ Ով։ Մեր դասարանի Նարեկը։ Հա, բա ուրիշ։ Ոչ ոք։ Թամարը ոչինչ չասաց անծանոթ երիտասարդի մասին, ով նրան նամակներ էր գրում։